անդրադառնանք օրինակ հիմա մեր սահմաններին, ասենք այս պատերազմից հետո առաջ եկած վիճակը ինձ շատ իմ ուշադրության ներքո է անմիջապես որպես մարդու իրավունքների պաշտպան, հիմքում ունենալով մարդու իրավունքների հիմնարար երաշխիքները, որովհետև ինչ էլ ուզում է լինի, որևէ հարց չի կարող հանգեցնել մարդու իրավունքների խախտումների։ Իսկ մենք այսօր ունենք մեր սահմանների հետ կապված սահմանային բնակչության համար բնական օկյանքի խաթարում, իրավունքների կոպիտ խախտում և վտանգված են նաև իրավունքները, օրինակ կոպիտ խախտվել են սեփականության իրավունքը, ձեռնարկատիրական գործունեություն իրականացնելու իրավունքը եւ այլն, բայց նաեւ լրջորեն վտանգված են կյանքի իրավունքը, առողջության իրավունքը, հոգեկան եւ ֆիզիկական անձնամխելիության իրավունքը եւ այլն։ Սրանք միջազգայինորեն ճանաչված իրավունքներ են եւ այսքանը, երբ ես բացահայտ ատելությունը ներկայացի, այ դրա համար եմ ես միշտ նշում, ադրբեջանցի զինվորները, որոնք հիմա մեր սահմաններին են, նրանց գերագույն գլխավոր հրամանատարն է, չէ՞, Ադրբեջանի նախագահը։ Ադրբեջանի նախագահի բարերն են, չէ՞, այս ամեն ինչը։ Նրանց գերագույն գլխավոր հրամանատարի։ Հետևաբար այստեղ հարց է առաջանում, բա իրենց ներկայությունը ինչպես է մարդու իրավունքների տեսանկյունից հնարավոր հանդուրժել։ Այս ամենը նաև կարևոր մի այսպիսի հարց է բարձրացնում։ Առասարակ մարդու իրավունքներն ու ժողովրդավարությունը եւ անվտանգությունը դրանք իրար լրացնող երևույթներ են։ Ցավոք սրտի, պատերազմի ընթացքում միջազգային կազմակերպությունների լռությունը նպաստեց նրան, որ խաթարվեց մարդու իրավունքների նկատմամբ հարգանքը, իջավ դրանից բացի էականորեն վտանգվեց մարդու իրավունքների հայեցակարգը եւ ստացվեց այնպես, որ քաղաքական դրդապատճառներով է միայն հարցերը լուծվում։ Օրինակ մարդիկ տեսան, չէ՞, որ իրականում այս կամ այն հարցը լուծվում էր ոչ թե օրինակ մարդու իրավունքների կազմակերպության միջամտությամբ, այլ քաղաքական ճանապարհներով, կոնկրետ պետությունների միջամտությամբ։ Դրա համար սա հենց այն փուլն է, օրինակ մեր սահմանների հետ կապված, որ մարդու իրավունքների կազմակերպությունները, մեր գործընկերները պետք է ճիշտ արձագանքեն եւ ամեն ինչ անեն ցույց տալու համար, որ իրականում մարդու իրավունքներն ու ժողովրդավարությունը քաղաքացու անվտանգության, մարդու իրավունքների պաշտպանության հիմքերում է, եւ սա պետք է լինի, կարծում եմ, այդ ճանապարհներից մեկը, ու շատ կարեւոր է լրագրողների դերը, որ մենք ձեզ հետ միասին աշխարհին ցույց տանք իրականում իրական մտադրությունները, որովհետեւ Ադրբեջանը ասում է ամեն ինչ հիանալի է, մենք լուծել ենք բոլոր հարցերը, մենք հիմա գնում ենք խաղաղության, իրական քաղաքականությունն ունենալով խորքային ատելությունը էթնիկ հիմքով, ընդ որում նաև կրոնական, որը մենք այս վերջերս հատկապես այդքան տեսանյութերով դիտարկում ենք։